Anon Hor, Ihr Wort wo, Ihr Hauptwünscher wo, Amen. Sirelliner, Gochtunem, Zez, Ankamieres. Aisor, Birichosin, Schat, Herakirkagan, Themaim, Masin, Wor E, Astuzol, Ruchuna. Schat, Hajaf, Ais Teman, Mer mit Kime, Chen, Gansni. Jeb Mesme, Jurakan, Chure, Ir Darper, Modezumov, Ir Zevo, Harze, Gure, Inkniren. Der Ure Astwatz. Jeb Astwatz in Chuchimi Chameder mer Yankim Mensch. In Chuchimi Chameder Aschari Mensch. In Chuchimi Chameder Eis Baderas Nerum Mensch. In Chu Gedere Anore Nutschun Nerun, Martas Panutian. In Chu Astwatz Chimi Chameder mer Indanegan Hargeren Nerz, jeb mer Unetzatz Harzerum Mensch. Tischnamutun, Adenutun. Ինչու աստված չի միջամտել մեր եկեղեցվոյ մեջ, տեսնելով այս ցուլությունը եւ երբեմն տեսնելով նաեւ անօրենությունները։ Իրոք որ մտահոգիչ հարցում մնա, որուն մենք կգարձենք, թե աստված լրաց է, աստված չի խոսի։ Եվ այսօրվան այս միտով մենք պիտի տեսնենք, թե աստված լրաց է, ինչու գլրե, ինչու աստված չի խոսի, ինչու աստված չի գործեր այս աշխարի մեջ։ Այլ խոսքով գրնամ ասել, թե այս հարցումը ամենամեծ անպատասխան հարցումն է, գրնամ ասել քաղտնիկ մնե Սուրբ Գիրքի մեջ։ Հակառակ որ աստված զանազան ձևերով գխոսի մեզի, Եվ գործե մեր մեջ, բայց մենք շատ հաջող կսկանք, թե ան լուր է, չի խոսի։ Եվ շատ հաջող, երբ մենք Աստուծո գարիկը գունենանք, եւ գարիկը գունենանք, որ ան խոսի, միջամտե, գտեսնենք, որ լուր է, չի խոսի։ Մեզի շատ ծանոթ պատմություն մը գա Սուրբ Գիրքի մեջ, որ Աստված թույլ գուդա, որ հոբը փորձվի, եւ դիտարկանք հոբի կրկին մեջ, երբ այդ փորձությունները, ցավերը կակատնագետին կհասնին, հոբը որպես մարդ բահմը կդգարանա եւ կհարցնե, ինչու դեր, ինչու գլրես, ինչու թույլ գուդաս այս բոլորին, եւ Աստուծո լրության մատնանշումը, նաեւ կգտնենք Հոբի ընկերներու խոսքերու մեջ, երբ գսեն իրեն, ինչու աստվածը գլրե այս բոլորին, եւ հոբի հարցումը, թե ինչու ով դեր, անպատասխան մնաց մինչեւ 37-րդ գլուխը, եւ փորձությունները 23-րդ գլուխ են, եւ մինչեւ 37-րդ գլուխ անպատասխան մնալը, աստուծո լրությունը, Շատ երկար ժամանակաշրջան մներ, շատ սպասեց հոբը, պատասխան կսպասեր աստուծմե։ Այս բոլորին մեջ, այս եղածին մեջ աստված լուր էր, բոլոր մարդիկ կխոսեին, իրեն սիրտ դուղող գար, իրեն մխիտարող գար, իրեն կայտակվեցնող գար, նույնիսկ գինը գսե հայհոյե աստուծով, բայց բոլորը կխոսեին, աստված լուր էր։ Եվ այս մասին խորհրդակցելու համար կհրավիրեմ ցեզի կարդալու Հոբի գրքի 10-րդ գլուխը։ Հոգիս կյանքես ցանցրացավ, համարցակ պիտի քանքադին, հոբը կսկսի իր ճամպային շեղիլ եւ քանքադին, հոգիս դառնությունով պիտի խոսին, թարնացած է այս եղածներեն, պիտի ասեմ աստուծո, մի տադաբարդեսիս, ինչուսիս կտադաբարդես դեր, Իմ որ մեկ չար գործիս համար, ես կու ամենաարդար մարդը դեմ աշխարի վրա, ինչուսիս կտադաբարդես, հայտնե ինձի, թե ինչ բանի համար ինձի հետ կվիճիս, եւ վիճաբանությունը այստեղ գացնի անշուշտ դիտարնա այդ փորձություններու շուրջ, այդ նեղություններու շուրջ, որ հոբը որպես վիճաբանություն ընդունի, եւ կշառնագե, հայտնե ինձի, թե ինչ բանի համար ինձի հետ կվիճիս, Այս ուշ ասիկա պարաստերձական ոչով մկրված է եպրայերենով,
այստեղ թարգմանությունն է ուղղակի, անոր համար գրնակիչը դարբեր ոչ է։ Գեսե քեզի աղետ երևնա, որ զիս կհարստահարես, հաջելի է քեզի դեր, որ ես այդ կան կպործնին, և հոպ այստեղ սկսավ շեղիլ իր ճամպայեն։ Կու ծերկերուտ քործը գար համարհես, դեր, ես կու ծերկիտ քործն եմ, դուն զիս շինեցիր, ինչու ինձի գար համարհես այս դժվարություններու մեջ, այս փորձություններու մեջ, ինչու գլրես դեր, և ամպարիշներուն խորհրդին լույս կուդաս, այսինքն մեղավորներուն և չարերուն կու լույսըդ կուդաս, կու արևըդ կուդաս, բայց ինձի ծկած ես այս դժվարություններու մեջ, այս մեղավորներուն գյանք կուդաս, գաբրին, գվայել են գյանքը, բայց ես, որ կուվորդիտ եմ, զիս այս վիճակի կմատնես և գդանչես, միտե գսե դու մարմնավոր աչքեր ունիս, մարդու աչքերով գնայիս, գրնա մեկը քեզի խապած ըլլան, մեկը չի գրնար քեզի խապած ըլլան կամ ինձի պամպասած ըլլան, միտե գսե մարդուն դեսածին պես գդեսնես, կամ դու մարդուն սիրտ և երիգամուն կգրնաս կնել, հավա ինձի ինչու չես տեսներ, այսինքն հոպը ըսել գուզե, ես գիտեմ, որ դու մարդ չես, եթե մարդ ըլլայիր, գրնայի ենթադրել, որ մարդիկ քեզ խապած են, զրպարտած են իմ մասիս, բայց գիտեմ, որ դու մարդ չես, գիտեմ, որ դու ամենադես ես, ամեն ինչ գտեսնես, և գսե միտե կու օրերդ մարդուն օրերում բես են, կու դարիներդ մարդու դարիներու չապ են, որ իմ հանցանքներս կպնդրես, մեղքս կքննես, ինչ ըրած եմ դեր, ինչու գլրես, ուր ես, ինչու լուր կմնաս, գսե գիտես, որ հանցավոր չեմ, բայց չգա մեկը, որ կուցերքեր ազատես իս, ասի ամենադժվար բանն է, երբ մարդ անարդարորեն թատված ըլա, երբ որ մարդ զրպարտված ըլա, անպաստանված ըլա ուրիշներու կողմեն, հագարակ, որ ինք ոչ մեկ բան չէ ըրած, բայց այստեղ մարդ չէ թատավարդողը, համպասողը, այստեղ Աստված է, անոն համար գսե մեկը չգա, որ զիս կուցերքեր ազատ է, կեզ մի ավելի պարձր չգա դեր, դու ես ամենադեսը, դու ես ամենում պրգիչը, դու ես գյանք տվողը, ու գսե կուցերքերը ձիս ստեղծեցին, ու ին բոլոր անդամները զգազմեցիր, ու զիս ուզես բնաչին չնել, դու ինձի գազմեցիր, դու ըրի, հիմա ինչու ուզես ինձի բնաչին չնել, գալաչեմ, հիշե, թե զիս գավի բես շինեցիր, ու հիմա զիս հող պիտի տարցնես, ինչու դեր։ Գրեսնեք այս բոլոր գլուխը յուրականչյուր մեկ համարին եդև գրնանք ավելցնել դեր, ինչու լրացես։ Չէ որ գսե զիս գաթի բես տապեցիր ու բաների բես տանցրացուցիր, զիս մորդով ու մսով հակցուցիր, ու զիս մոսկորներով ու չեղերով, չիղերով հինեցիր, ինձի գյանք ու ողորմություն շնորեցիր, և կուխրամքըտ իմ հոգիս պահեց, ասոնք սրդիտ մեջ պահեցիր, գիտեմ դեր, թե ասոնք միտքըտ պահած ես, այս բոլորը գիտես, եթե մեղ կործեմ, դու զիս գտիտես, ու իմ անորենութենես, ամեղ չես համարել զիս, եթե ամպարշտությունն եմ վայ ինձի, ու արդարը ըլլամ, գրուխս չեմ գրնար վերցնել, հիմա իմ դժվարությանս նայ է դեր, որ ավելնալու վրա է, և այսպես գշարունակ է հովը։ Միայն թե ամեն է հետաքրքրականը նաև վերջին համարներն են, գսե ուրեմն ինչու համար զիս արկանտեն հանեցիր, երանի թե հոն մերնեի ու աչկ չնեսներ զիս, ու չեղածի բես ըլլայի, ու մորս արկանտեն քերեզմանը դարվեի, տշկոհ է, հոպը տշկոհ է, հոպը տշկոհ է աստուծո լրութենեն, այս տասերորդ գլխուն մեջ գտեսնենք հոպի վիճակը այդ չարչարանքներեն և դարավանքներեն ետք, և անգի ամիջավես ետք գտեսնենք, որ հոպի ընկերներեն մեկը գսե երանիթ է, Աստված խոսեր,
ու քեզի դեմ իր շրջում կբանավ։ Եվ այստեղ է այս Աստծո լրությունը։ Ինչու Աստված գլրեք։ Ինչու Աստված չի խոսի։ Ինչու Աստված իր շրջունքը չի բարավ։ Եվ այս է մեր մյութ այսօր, Աստծո լրությունը։ Ինչպես ասի, շատ դժվար է, երբ կտեսնենք, թե այդքան անօրենություններ կան այս աշխարի մեջ։ Ամեն դեր անխդիր անօրենություն կա։ Եվ տեսնելով Աստծո լրությունը, ասի գա մեզի համար, Աստծո որդիներու համար, իրեն հավատացողներու համար ցավ կվաճառի այս լրությունը։ Ճիշտ այն զգացումը ունենանք երբեմն այն մարդուն, որ անարդարորեն և անիրավի թաթված և պանդը դրված է։ Եվ ինք հավատացյալ լալով դարաբաց կլա։ Եվ կսկսի քանքադին, ինչու Աստված այս անօրենությունները չի տեսնել։ Եվ ինչու Աստված գլրե։ Ինչու այս բոլոր անօրեններուն ցայնը գլսվի, բայց Աստծո ցայնը չգա լրաց է, ինչու։ Եվ այստեղ գուզեմ ձեզ հիշեցնել Որոմին արագը, որում մասին խոսած և մեկնաբանած եմ, ուր գսի արդադերվը լավ ծորեն ցարեց իր արդին մեջ, հիշերով դշնամին գուկա և որոմ գծանը։ Եվ այս որոմը, ինչպես գիտեք, ամբդու խոտմն է, այլ ոչ թե միայն օգուտ չի գար, այլ վնաս կվաճառի ծորենի խոտին։ Գսե իր ձարաները եկան և իրեն սին դեր, այս որոմը ուրդեղեն եկան, չէ որ թուն լավ սերմեր ցանեցին։ Երտանք որոմը քաղեն, իրենց ասավ ոչ, հանգարդ չլա, որ որոմը քաղաց ադենիտ, ծորենն ալ հետը քաղեք, ծկեցեք, թող երկուկն ալ իրար հետ մեծնա։ Այն խոսքով, ծկեցեք, թող ծորենն ալ աջի մեջնա, և թող որոմն ալ աջի մեծնա։ Բայց մինչև երբ դեր, մինչև հունցքին օրը, այն ժամանակ շատ հեշտ դիելա, որոմը վերցնել և գրագնել և ծորերը ըշտեմարաններու մեջ չողովել։ Սակայն դիրոչ այս խոսքը, թե ցկեցեք այս երկուկը իրար հետ թողածին, այս խոսքն է, որ մեզի կհոգնեցնե և նեղություն կպատճառի։ Դեր ինչու, ինչու որոմը ծորենի հետ մեծնա, ինչու ծորենը պիտի խեղտվի նեղանա մինչև հունցքին օրը։ Մենք կհարցնենք, դեր դու գիտես որոմ կա։ Այո, դու գիտես, որ այս որոմը մեզի նեղություն կպատճառի։ Այո, լավ, ինչու կցկես դեր, ինչու չես կտրել, ինչու թույլ կտաս, որ աջի։ Այո, գիտե դեր այս ամեն ինչը։ Եվ բոլորը հաշիվի օր ունի։ Եվ այս բոլորը ցկած է մինչև հաշիվի օրը։ Բուսապանները գսեն, երբ բույսերը իրարու հետ կաճին, իրարմով կզորանան, ուշ կառնեն։ Եվ գարձեք, թե պայքար մը գլա, որ մեկ մույսին վստահելով ամուր կպրնե ինձինք, և նույնիսկ արմատները կխառնվին իրարու, և մեկ մույսեն ուշ կառնե։ Այս պարակային մրցումի գարձեք, թե ելած գլան, ծորենը այդ արմատներեն գոգտվի, որպեսի զորանա։ Երևակայացեք, սիրելիներ, եթե մենք քաղաքի մեջ գտնվենք, ուր ոչ սուտ կա, ոչ քողություն կա, ոչ անօրենություն կա, ոչ մեկ բան չկա, լավ, այսպիսի դեղը, մենք ինչպես պիտի գարենանք մեր առաքինությունները մեջտեղ հանել, ինչպես պիտի հայտնենք մեր շնորհքները, համբերությունը, աղոթքը մեղավորներու համար, առոնց դարձի համար, այս առաքինությունները մենք ինչպես իհայտ պիտի բերենք և ինչպես պիտի զորացնենք, պիտի չլան։ Եվ ճիշտ հակառակ ձևով, եթե կրասենյակի մեջ ես, որ բոլորը սդախոս են, միայն դու ես, որ ճշմարտախոս ես, և սուտը չես սիրել, և պայքարը այստեղ է, որ դու ինչպես ճշմարտախոս պիտի մնաս։ Բոլորը սուտ կխոսին, բայց դու ճշմարտախոս մնաս,
Այս ձևով է որ դու գզորացնես այս արագինությունը։ Այս է այն ինչ որ որուն համար պիտի հարուցվես։ Գամ ուրիշ օրինակ։ Երիտասարդներու խումբի մեջ ես կամ երիտասարդուհիներու, եւ դու որպես երիտասարդ երիտասարդուհի ասոնց հետ մնալով հանդես, հակառակ որ բոլորը անօրեն են, դու գվահես քո օրինավորությունդ, գվահես քո սրբությունդ եւ ուգույսությունդ, այս է այն պայքարը, որ քեզի պիտի հասցնի հարուցման։ Այն խոսքով, այնտեղ ուր որ չարություն չկա, բարի արժեք մը չուներ այն, կամ հարուցում մը չի ստանա, որովհետեւ բոլորն արդար են, բոլորը օրինավոր են, դու պայքար մայ ժամանակ պիտի չունենաս քո արակերությունները ծորացնելու, մեղքի դեմ պայքար մը չունիս, հապա եթե այդ պայքարը չկա, ինչպես պիտի զորացնես քո հավատքդ։ Աստված ինչու գլրե, որովհետև այս պայքարը պիտի զորացնե իր զավակները իրենց հավատքի մեջ, եւ գրնալ լալ, որ Աստված լրաց կմրա, որպեսի ուրիշներ, ուրիշ չարեր, ամպարիշներ, ավաշխարեն եւ դարձիկան այս արդարներու պատճառով։ Եթե Աստված ամիջավես խոսի եւ ամիջավես պատասխանդա, գրնա արգելք հանդիսացած լալ այդ ուրիշներու դարձիկալուն կամ ավաշխարության։ Բայց ասեմ, շատ հաջող Աստված կխոսի, բայց չարության, շալության պատճառով մենք չենք լսել անոր ծայրը, անլսելի գլա։ Ձրնդոց գրքի երրորդ գլխուն մեջ գգարտանք, երբ Աստված գանչեց Ադամը, իրեն ասավ, Ադամ ուր ես, ասավ, պարդեզի մեջ քու ծայրը լսեցի եւ վախցա, վասնզի մերկ էի ու բահվեցա։ Լավ, սիրելի Ադամ, երբ որ դուն խնձորը գերա, կամ երբ որ օծին հետ կխոսեիք Աստուծո ցայնը, ինչու չլսեցիր։ Կամ Եվա, երբ որ օծը քեզի հետ կխոսեր, ինչու Աստուծո ցայնը չլսեցիր։ Հիմա է, որ գրնակ լսել Աստուծո ցայնը, եւ ճիշտ նույն ձևով մեզ մե ոյևե մեգը, երբ ոյևե մեկ սխալ կամ մեղք կգործե, այդ պահում Աստուծո ցայնը պիտի լսե, Աստուծո ցայնը պիտի լսե, բայց ինքը այդ ցայնը չի լսել, չուզեր լսել։ Եվ Աստուծո ցայնը այդ պահում մեզի գսե զգուշել է, կուրածը սխալ է, կողությունը սխալ է, պամպասելը սխալ է, նստած ես մարդոց հետ կպամպասես, այնտեղ քո Աստծո ցայնը գուկա քեզի մի թագավարդեր մեկը, թագավարդության մեղքի մեջ մի նար, որովհետև պիտի թագավարդվիս, բայց չենք լսել անոր ցայնը, Աստված լրաց չէ, բայց երբեմն Աստված կպսպսա մեր ականջներու մեջ, բայց մենք չենք լսել, եւ անգե վերջ կսենք, ինչու լրաց ես դեր, ինչու չես խոսիր, եւ դերը գսենք դներես, ես լրաց չեմ, բայց դու ես որ չես ուզեր լսել իմ ցայրս։ Գեղեցիկ խոսք մը գա առաջին տակավորած գրքի երրորդ գլխու մեջ, երբ հեղի քահանան ու անոր տղակը չափազանց անօրենության մեջ էին, բոլոր քահանաները անօրեն դարձած էին, Աստուծն հերացած էին, հավատք չկար իրենց մեջ, եւ գսե Սամուել Մանուկը մարգարեն հեղին արչեր դիրոջ ծարայություն գներ, այն օրը գսե դերոջը խոսքը հազվակյուդ էր ու հայտնի դեսիլք մը չիգար, դեսություն դեսիլքներ չիգային, այդքան որ քահանաները վատ էին եւ անորեն ցկած էին կամ պատճառ եղած էին, որ մարդիկ ադեն զաստված կամ ադեն դաճարը հերանալ Աստուծո, հարաբերությունը խզված է, որովհետև եթե քահանան արդար եւ օրինաբար չէ, ժողովուրդը անոր հետևելով անօրենության կդանի, եւ քսի այն օրերը դիրոջը խոսքը հազվագույն է, հազվագույն այսինքն չէր գտնվել, մեկը չէր խոսեր Աստուծո մասին,
Այդքան որ անօրենությունները շատ ծեր էին, Աստված գրնագը դարձուցած էր, ականջը քոցած էր մարդու չարություններու պատճառով։ Արդար մարդ չէր մնացած, բոլորը անբիդան դարձած էին Սալմոսի խոսքերով։ Եվ ուր որ չարությունը շատնա, այնտեղ Աստուծո խոսքը գբաքսի, Աստված գները։ Եվ գարձեք թե գսե հայտնի դեսիրքներ չիգային, այդ օրերը Աստված մարդոց այլերս չեն հայտնվեր։ Առաջ դեսիրքներ կունենային, գաղոթեին, Աստված կպարապանեին, բայց չեր մնացած ճիշտ այս օրերու պես, որ գաբրին։ Եվ անոր համար Աստված ագան չգուքոցե, երբ բերանն ալ գուքոցե։ Այսօր ալ, երբ Աստված գնեսնի մեր չարությունը շատցած է, մարդիկ չարացած են, գլրե այլևս չի խոսիր, երբ գծքե, որ մարդիկ իրար հապիշտակին, իրար ուդեն։ Եվ գարձեք թե Աստված մեզի գսե, ես խոսիմ ձեզի ինչս է։ Դուք չէ որ ընդրեցիք ձեր ճամբան, դուք չէ որ կուզեք անօրենության մեջ ապրի ու քալեք, ինչ խոսիմ ես, ինչ կուզեք դրեք։ Հրեա ժողովուրդը 300 տարի օդարության, դանչանքի, հարածանքի ու ստրկության մեջ մնալ է ետք, գգարտանք երեք ելից գլխի, գրքի երկրորդ գլխու 24-րդ համարեն երբ Մովսեսի ծնունդեն ամիջավես երբ գսե Աստված Արոնց հեզեցանքը լսեց ու հիշեց իր ուխտը, որ Աբրահամին, Իսահակին և Հակոբին էդ լրացեր։ Աստված նայեցավ Իսրայելի որդիներուն և գիտեցավ Արոնց վիճակը երբ 300 տարի վերջ Աստված չէր տեսներ իրենց դանչանքը ու դարապանքը, Արոնց ստրկությունը չէր տեսներ, այո գտեսներ, գտեսներ, բայց լրաց էր, դեր ինչու լրաց էր, ասոն կու ժողովուրդը չէ, կու սիրելի ընդրյալ ժողովուրդը, կու սիրելի Աբրահամի տորները չեն, վնաս չունի, պետք է կերի դարգին, որպեսի անգե ետ բրկությունը համտեսեն, պետք է առարկրին ու ստրկանան, հավանապար ինձի ետ դարգան, և ավելի գապվին, և այլևս ինձի գապված մրան, և չհերանան։ Եվ գտեսնենք այս անարկական վիճակը ապրել է ետք, պետք էր հրյաները ձերքով և ագրաներով բռնեին Աստված, և չպաշտվեին իրմե, բայց անոնք իրենց համարութենեն չհերացան։ Խորքի մեջ Աստուծո լրությունը ուզեմ պաշնել մի քանի իրավիճակներու կամ կոյավիճակներու։ Առաջին Աստուծո լրությունը փորձություններուն մեջ։ Մեծ փորձության մեջ, ինչպես հոբի փորձությունները, որոշ բան գգանչե, հավատացյալը գգանչե, դեր պատասխանեիդ, ինչու այսպես կլա, ինչու այսպես կվերապերիս ինձի հետ, ինչու լուր գմնաս, Աստված չի պատասխան։ Դեր ասկե առաջ ես քեզի հետ կխոսեի և դու ինձի գլսեիր, և ու ցայնդ գլսեի իմ ագանչիս մեջ, լավ հարաբերության մեջ էին քեզի հետ, լավ այս դժվար օրերուս, հավա ինչու կան հետ արաս, ինչու ագանչդ կկոցես, ինչու չես խոսիր, լուր գմնաս։ Եվ ժողովրդական խոսք ունի, գսենք լավ ընգերը նեղության օրերուն գողքիտ գեցողն է, այն է լավ ընգերը, բայց այստեղ Աստված է, ուրեմն ավելի պետք է մեր գողքին գերա դժվարություններու մեջ, ավելի մեզի պետք է խոսի և պատասխանե, լուր չմնա, հապա ինչու լուր գմնա։ 10-րդ Սալմոսի առաջին համարն ալ քեղեցիկ համարն է, Սալմոսակիրը գսե ով դեր, ինչու հերու գգենաս նեղության ժամանակները գծացնիս։ Այլ խոսքով դեր ես չեմ հասկնար քեզի, բնական օրերուն միշտ քեզ ինձի հետ կգտնեմ, բայց այս դժվարության, նեղության ժամանակներուն ինչու հերու գգենաս։ Եվ գիտեք սիրելիներ, այս դեպքը ինձի կհիշեցնե
երբ աշակերտները նավ մտան Հիսուսին առաջ հասնելու։ Գսե մեր դերը Հիսուս Քրիստոս լեր ելած էր ավոթելու։ Եվ երբ գիշերվան 4-րդ պահն էր, ալիքները բարձրացան, մեր դերը սկսավ ջուրի վրա են քայլելով երևնալ աշակերտներին։ Աշակերտները հերուեն տեսնելով գարծեցին, որ անոր շուքն է, կամ երևակայեցին, որ երևակայությունն է, եւ Հիսուս իրենց ասավ՝ ես եմ։ Եվ այստեղ հավարապար աշակերտները մտածեցին՝ դեր, եթե ունես, հավա ինչու հերուգեցած ես, ինչու չես կար, ինչու չես մոդենար մեզի բրգելու, երբ ալիքները մեզի պիտի դավալեն, այլ խոսքով, ինչու լուր կմնաս դեր։ Ես այստեղ գուզեմ հայտնել, թե Աստուծո ծրագիրը այս է։ Երբ մենք գսկանք, որ Աստված լուր կմնա, ճիշտ է, բայց այս է Աստուծո վարվելակերպը մեզի հետ։ Երբ անօրենությունները շատնան, գսկացվի Աստուծո լրությունը։ Բողոս Արաքյալը, որ մեր մեծագույն Արաքյալն է, որ ամիջական գավ ուներ մեր տիրոջ հետ, ամիջական խոսակցության մեջ էր տիրոջ հետ, զանազան նամակներ գրեց մխիտարական, եկեղեցին շինող Արաքյալն է։ Եվ Պողոս Արաքյալը մեկ անգամ է ավելի, մեր դերը Հիսուս Քրիստոս իր աչքերով տեսավ։ Արաքյալը կպատմե 2-րդ Կորինթացիներու 13-րդ գլխուն մեջ, գսե ինձի մարմնի խայտոց մտրվեցավ, մեջ տեսնակի խայտոց մը։ Եվ գսե Սալանայի հրեշտակը զիս փորձելու համար, որպեսի չհպարտանա։ Եվ գսե 3 անգամ դերոջը աղոթեցի, աղաչեցի, որ այս խայտոցը ինձ մե հանե։ Հակառակ որ Պողոս Արաքյալը հզոր է եւ շատ հաջող, նույնիսկ անմիջական հրաշքներ կգործեր առանց աղոթելու։ Ինչպես օրինակի համար կգարտանք, երբ ան գախարդ մարդը բաջեց, երբ ասավ, հիմա գնե դու գույր պիտի ելաս, եւ ամիջավես այդ գախարդը գուրացավ։ Լավ, Պողոս Արաքյալ, գոնե Աստուծո արդորությունը խնդրեի, աղոթեիր այդ բադիժը կամ գուրցնելի առաջ։ Ոչ, Պողոս Արաքյալի խոսքը խոսք է, եւ հրամանը հրաման է, գրին քարտ ուներ Աստուծո։ Բայց անով հանդերց, գտեսնենք, երբ ինքը այդ խայտոցը ունեցավ, գսե 3 անգամ աղաչեցի դերոջը, որ մեկտի ընե ինձ մե այս խայտոցը, որպեսի կարենամ ավելի կործել, բայց պատասխան ինչը, ոչ, չեմ վերցնել։ Իմ շնորհքս հերիք է քեզի, գսե իրեն Աստված, բասնսի իմ զորությունս դգարության մեջ կգադար։ Եթե մեր մարդկային միտքով մոդերանիք, պետք էր Աստված ամիջավես ընդառաջեր, ինքը Աստծո սիրելին է, Քրիստոսի հետ անձնական շփում եւ անձնական հանդիպում ուներ, բայց առով հանդերձ չվերցվեցավ այդ խայտոցը։ Ինչու՞, Աստված իրեն ասավ, Աստուծո զորությունը դգարության մեջ ի հայտ կգա։ Երբ որ դգար ես, նեղության մեջ ես, այնտեղ կպնդրես Աստուծո զորությունը։ Եվ կարծեք թե մեզի կփոխանցե Աստված այս դեպքի միջոցով, թե իմ գանքս այսպես է։ Փորձություններու մեջ ես կլրեմ, բայց կտեսնեմ լուր կմնա։ Իսկ երկրորդ, մենք ուրիշ տեսակի լրություն ալ գտնենք։ Լրությունը մեր աղոտքի եւ աղերսանքներու նկատմամբ։ Նույնիսկ եթե այդ աղոտքները սրդանց կանարվի, հոգի է պխած աղոտքներ կլան, արդյունքներով, ավաշխարության արդյունքներով լեցուն աղոտքներ կլան, անով հանդերց շատ հաջախ գսկան, որ Աստված լուր կմնա մեր աղոտքներու նկատմամբ։ Շատ դժվար է մեկը ավավինի, որ Աստված իր աղոթքները գլսե, եւ այդքան աղոթելե ետք, ըսկա որ Աստված չի լսե, կամ չի պատասխանե, չի ընդառաջե, լուր կմնա, ամենե դժվար պահն է հավատացյալի համար։ Ուրիշ օրինակ մտցեզի մեջ բերեմ,
Բայց այս անգամ ոչ աշխարհեն, երկինքեն։ Երկնային տեսարանը հայտնության գրքի 6-րդ գլխուն մեջ կգարտան, դեև 5-րդ գնիկը կագեց, գսես սեղանին դա տեսա այն մարդոց հոգիները, որոնք սպանված էին Աստուծո խոսքին ու անոր վկայության համար։ Եվ ասոնք, այդ նահատակներու հոգիներն էին, որոնք, ինչպես հայտնությունը գսե, զոհասեղանի դակ կգտնվեին։ Գսե մեծ ցայնով գաղագեին այդ հոգիները, ասելով, ով Սուրբ ու ճշմարիտ Տեր, մինչև երբ մեզի պիտի չազատես, և մեր վրեժը պիտի չլուծես մարդոց անարտարներեն, և ասոնք պարզ մարդիկ չեն, ասոնք աշխարի վրա ապրող հավատացյալներ չեն, դգար մարդիկ չեն, որով գաղութեն, որ Աստված իրեն չի լսել, կամ չի պատասխանել, այլ ասոնք երկինքի մեջ սուրբեր են, որոնք իրենց յանքը զոհեցին, նահատակվեցան Աստուծո խոսքի համար, անով հանդերձ գսեն, Տեր, երբ պիտի մեր վրեժը առնես։ Եվ կշարունակի հայտնությունը, գսե իրեն ջերմակ հանդերձներ դրվեցան, և ինչ սվեցավ, ամպերեցեք, ամպերեցեք մի աջաբարեն։ Քիչ մնալ համպերեցեք, մինչև ձեր ծառայակիցները ու առոնց եղբայրները նման ըլլան, որոնք ձեզի պես պիտի սպանվին։ Քիչ մնա համջեցեք, մի աջաբարեք, քիչ մը ժամանակը, ես կտեսնեմ ձեզի, ես կլսեմ ձեզի, ձեր պահանջները քիդեմ, բայց չեմ խոսի, լուր կմնամ, ժամանակը պիտի կա, որ պիտի խոսիմ, ժամանակը պիտի կա, որ ձեր վրեժը պիտի առնեմ մարդոց մեր, բայց համջեցեք, ժամանակը չէ, ձեր իրավունքը չի գործվի։ Եվ ուրիշ տեսակ լրություն մնալ կա, Աստուծո լրությունը անարդարության թեմ։ Եվ այս ուղության գեղեցիկ համար մը գտնենք Հաբուկի առաքյալի նամակի 5-րդ գլխու 4-րդ համարի մեջ։ Գսե ահա ձեր արդերը հնցող համբորներում վարձքը, որ ետ պահեցիք, գաղաղակե ու հնցողներու փողոքը հասավ զորության դիրոջ ականջը։ Գիտեք, երբ հնցողը գաշխատի ամբողջ օրը, և գուկա որպես իր վարձքը ստանա, և հանգարց ստանա իր աշխատավարձքին մեկ երրորդը կամ գեսը, շատ դժվար է, անարդարություն է, և գսկսի աղաղակել իմ վարձքս ուր է, ինչու անարդարությամբ կվարձատրվի, ինչու իր ավունքս չեք կա, կշավրագե, գսե բողոքը դերոջը ագանչներուն հասավ, ուրեմն Աստված լսեց առոնց բողոքը, լավ ինչ հրեր դեր լսեցի, երբ այս բողոքը լսեցիր ինչ հրեր դեր, պամ չրա, պիտի սպասեք, դագադին պիտի սպասեք, բայց յուրականչյուրը իր վարձքը պիտի ստանա, և մեզ մե յուրականչյուրը իր գործած անարդարության համարալ պիտի տատվի։ Այստեղ ես փորձ մնեմ, որ գնեմ, որպեսի հասկնանք կամ ունենանք այս հարցունին պատասխան, ինչուի պատասխան, ամենից դժվար հարցումն է, և պիտի փորձենք առօր պատասխանը գտնենք, գրնալալ հասկնանք Աստուծո խորհուրդները, և պատասխանը իմ կողմես պիտի չլա, այլ պատասխանը Սուրբ Գիրքի հայտնություններեն և օրինակներեն է, որ պիտի գտնենք, այն ինչ կամ որ Աստված հայտնեց մեզ։ Եվ գրնա մեկը այս պատասխաներում ասել չհամոզվեցա, կհամոզվիս։ Եվ մի քանի պատասխաններ կա Աստուծո լրության համար։ Առաջին, Աստուծո լրությունը սեր է։ Աշուշտ է հիմա մեկը գրնա ասել, որ այս ինչ պատասխան է, ինչպես սեր է։ Այս ուղությամ առաջին և մեծագույն օրինակն է մեր դերը խաչին վրա, կամ անգի առաջ թադարանին մեջ Պիլատոսին առջև, երբ Պիլատոսին առջևն էր, Պիլատոս իրեն ասավ,
չես տեսնել, թե մարդիկ քեզի գփամպասեն, գտշկոհին, քանքատներ կան քո նկատմամբ, չես պատասխանել, խոսիր, պատասխանը դու, փամը ասե, որպեսզի քեզի կարենան փամը հրել, ազատեմ, եւ հարցումը, թե մեր դերը այնտեղ ինչու չպատասխանեց Պիլատոսին, գիտեք, եթե պատասխանած լար, արձակված պիտի լար, ամեն պիտի գտնվեր, եւ եթե մեր դերը անմեղ գտնվեր ու ազատ արձակվեր, մենք բոլորս այսօր բրգված չէինք, դժոխքն էինք, քանի որ բրգագործության խորհուրդը դերի պիտի չունենար, առան համար պետք է լրեր, բայց քեզի դեմ քանքատներ կան, փամը ասե, Պիլատոսը իրեն գսե, լրեց, պետք է լրաց մնար, քառնուկիմը պես, որ պիտի դարվեր մորթվելու, լրաց, ինչու, գլրեր իր սիրույն պատճարով, գլրեր իր սիրույն համար, նույնպես խաչապայտի վրա, մի քանի պարիսեցիներ և կահանաներ ծավր գրեին, ինչի՞ր խաչեն, և քեզի հավատանք, բայց, եթե հանգարց, լսեր ամուս, և իչներ խաչեն, ինչ պիտի լար, դարձյալ դժոխ պիտի երթայինք, որովհետև բրգագործությունը չամփոխչացավ, լրությունը սիրելիներ, շատ հաջող, ավելի դժվար է, քան խոսքը, և ժողովրդական առաքմը դա, գսե, եթե խոսիլը արծաթ է, լրելը ոսկի է, Աստուծո համար լրությունը լուր մնալը ավելի դժվար է, քան խոսիլը, այս է միտքը, որում գուզենք հասնի, մենք Աստուծո զավակներն ենք, մենք Աստուծո համար սիրելիներն ենք, մեզի սուղ կինով քննեց, իր արյունով քննեց, և եթե մեր դժվարություններուն և մեր նեղություններուն ամիջավես ինքը ագանչ դնե ու պատասխանե, և բոլոր հարցերը փարադե, հավանաբար դժվարանա մեր առջև երկինքի ճամփան, Աստուծո համար շատ հեշտ է, խոսին, մեր հիվանդությունները բժշկեր, մեր աղոտքներուն ընտարաչեր, փորձություններեն ազատե և հանգստացնե, բայց այս հանգստությունը պատճառ պիտի լա, որ դժվարանա մեր առջև երկինքի ճամփան, տեսեք այսօր Եվրոպան, ինչու մարդիկ հերացած են, որովհետև հանգիստի մեջ են, նեղություն չունին, ինչքան որ հանգիստ լան, առանց ավելի պիտի հերանան Աստուծո, բայց մենք երբ կճանչնանք զինք, երբ նեղվինք, երբ դժվարության մեջ մնանք, ինքը թույլ կտա, որպեսի մենք զորանանք և երկինք երթանք, երկինքի ճամփան թյուրին չէ, պետք է հոգնինք հասնիրու երկինքը, հետևաբար եթե ան ընտարաչեց և պատասխանեց, հոգնությունը և փորձությունը պիտի տատրին, և ճոխություններու մեջ է ընդհանրապես, որ մարդիկ Աստուծո մեջ է հերանան, Աստուծո լրությունը խստություն չէ գամ, անոր սերը բակսելուն խորհրդանիշը չէ, այլ ընդհակառակը, իր սիրույն պատճարով է, որ ինք լրաց կմնա, և այս ուղությամբ հիշենք մեր դիրոջ չարչարանքը խաչի վրա, իրեն համար շատ հեշտ է, տնաչնչև, բոլոր առոնք որոնք զինք գադեին, խաչեցին, սակայն իր սիրույն պատճարով պետք էր իր միածին որդին խաչապայդին վրա իր գյանքը դար, բոլոր մարդոց փոխարեն, բոլորին համար և բոլոր ժամանակներուն համար, հակառակ որ Պիլատոսը գիտեր, որ Քրիստոս ամեն է, և այս
Բոլորին ասածները անպաստանություններ են իրեն նկատմամբ։ Բայց գուզեր խոսք մը առ մեր Քրիստոսեն, պատասխան մը առ մեր իր բերնեն, որպեսի անոր հիման վրա Քրիստոսը ազատ արձակը։ Բայց ոչ մեկ պա։ Երբ այդ թարաբարդության ժամանակ միայն մեկ անգամ պատասխանեց, առալ կահարայապետներուն առջև, երբ ասին իրեն, երբ ասավ ինքը կահարայապետներուն, ասավ պիտի տեսնեք և ինքը բաց և որդի մարդու աջ կողմը նստած, այն ժամանակ կգարձեք թե բադրվակ կդվավ իրենց, որ գործի լծվի, և այն ժամանակ կահարայապետը ասավ ասիգա կհայհոյ է, խաչ հանեցեք, բադրվակ մնե, ինքը պիտի չպատասխաներ, բայց գարձեք թե Քրիստոս առիթը ընձայեց կահանայապետին, որպեսի մահապատիժը արձակեն և խաչը հանեն, վճիրը պետք է ելեր։ Ուրեմն, Աստուծո լրությունը առաջին, որովհետև մարդը գսիրե։ Եթե հանգարց ուրեմն տեսնենք, եթե Աստված գլրե, չկասկածինք անոր սիրույն։ Ուրիշ օրինակ մնալ կուզեմ դալ Սուրբ Գիրքեն Արարակ որդին Արարակ։ Հայրը լրաց էր, և եթե գարտակ Արարակ որդի Արարակը, առաջին գես պաշտի մեջ գտեսնենք, որ հայրը լրաց էր, և ոչ մեկ բար, և ոչ մեկ արդահայրություն հորգող մեն։ Արարակ որդին գերտայի պաշինը կխնդրեն, և հայրը գուդայի պաշինը, և ծկեց գնաց։ Հայրը ոչ մեկ խոսք չսավ, զարմանալի չէ։ Արավ տրամները, դարավ մսխեց, խոզերում գյանք ապրեցավ, խոզերու գերագուրին ալ արժանի չեր, բայց հայրը արով հանդերդ լրաց էր։ Եվ այստեղ նույն հարցումն է, որ գծակի։ Ով հայր, այսին Անարակի հավոր մասին է, ինչու չխոսեցավ, ինչու իր ազատության ցկեցիր ու կնաց, ինչու իրեն չպացավրեցիր, թե պիտի գործվի, պիտի երթա, պիտի մսխե ունեցածը, ինչու չխրադեցիր իրեն, ինչու լուր մնացիր, ով Անարակ որդու հայր, ինչու իրեն չսիր, որ զիս պիտի զրգես կեզ մեն, ես կեզ մեն պիտի զրգվիմ, ես կեզ գսիրեմ, ոչ մեկ բար։ Լավ, Անարակի պացակայության ժամանակ, ինչու չխոսեցար, հոգը չեր, այո հոգը սեր, զավակը զիս ծկեց գնաց, անշուշտ գծավիմ անոր համար, լավ ինչու լրացես, ով Անարակ որդի հայր, որովհետև ինք պետք է առանցին ինձի տարնա։ Բայց դու կհոգնիս, ով հայրը, այո, հայրը ավելի կդարավի կամ որդին, անիկա տրամը առավ կնաց է դիտիվ այլ է մի կարի դարի։ Եվ նույնիսկ Աստված, որպես մեր հայրը ավելի կծավի և կհոգնի, երբ մենք իր մեկը հերանան, սակայն գլրե իր սիրույն վաճառով։ Բայց երբ անգխոսի, երբ որ գտեսնե մեզ մե մեկը զղջացած ավաշխարության, ետ կտարնա իր կիրը։ Եվ երբ Անարակ որդին տարցավ, գտեսնեն այն դեղ ըսկսավ հայրը խոսիլ, ինչ որ իր սրդի մեջ պահած է, և կիրկը գսե վազեց, ագրակ որ ձեր էր, մեծ տարիքով էր, գսե վազեց, պատերցին և համպուրեցին, և ըսավ նոր ըսկսավ ես էր, ըսավ իմ զավակս մերած էր և ողջացավ, գործված էր և կտնվեցավ, և հարսանի կրավ և այլը, և անշուշտ մարամասնությունները այս Արարակը գիտեք։ Հետևաբար, երբ Աստված գլրե, գլրե իր սիրույն մեջ, որպեսի մենք ավելի զինք պնդրենք և ավելի ևս զինք սիրենք։ Եվ հիշեմ այստեղ Եսայի մարգարեության 50-րդ գլխու 7-րդ համարը, որ ըսված էր մեր տիրոջ մասին, թե անիկա անիրավություն գրեց ու չարչարվեցավ, բայց իր բերանը չպացավ, մորդվելու դարվող ոչխարի պես, մունչ կեցով մաքիի պես, այնպես իր բերանը չպացավ։ Հետևաբար անոր համար, ինչ կանալ խղճմդանք ունենանք, դարավինք, մարդիկ մեզ անարգեն,
Մարդիկ մեզ բամբասեն, արդար չթադեն, մեր իրավունքները զրկվենք մեր իրավունքները, գնայինք Խաչյալին և իր լրութենեն գսորվինք լրել, գսորվինք ներողամդություն, գսորվինք սեր, իսկ երկրորդ բաճարներեն մեկը աստուծո լրության, որպեսի մենք սորվինք լրել, հոպի կրքի 40-րդ գլխուն մեջ, գտեսնենք շատ կեղեցիկ համարմ, այս կան հոպը պողոքեց, գտեսնենք դեր հոպին գպատասխանե ըսելով, այդ ամերագարողին մարդը պամը բիդի սորվեցնե, աստուծոյ էդ վիճապանողը գպատասխանդը։ Եվ հոպը իր ամերանշանավոր խոսքը ըսան։ Ահա ես նվաստ եմ, կեզի ինչ պատասխանը։ Բետ չեր պատասխանը, բետ չեր խոսեր, բետ կեր լրեր, աստուծո լրությունը նպատակ ուներ։ Եվ այդ նպատակներեն ալին էր, որ հոպը լրել պիտի սորվեր։ Ինչպես որ մենք ալ լրել պետք է սորվի։ Եվ շարունակի հոպը, ձերկս բերանիս վրա գտնեմ, գլրեմ։ Եվ կարծեք թե հոպը հասկացավ աստուծո լրության պատճառը։ Այնքան ժամանակ, որ հոպը կխոսեր, աստված լրաց կմնար։ Բայց հոպը, երբ լրե, աստված է, որ կխոսի։ Հետևաբար աստված գլրե, երբ որ դու կխոսիս։ Եվ կսպասե, որ լրես, որպես ինքը սկսի խոսել։ Աստված մեկումը խոսքը չի գդրել, չի միջամտել։ Եվ խոսքը չի գդրել, որպես ինքը խոսի։ Աստված մեզի վեզ չէ։ Մենք երբ իրարու հետ կխոսինք այսպես խումբովը, մեկը մույսի պերանեն խոսքը գարնե, մեկը մույսի խոսքը գդրե, միջամը դե, Աստված այսպես չէ։ Աստված կխոսի, երբ որ մենք գլրենք։ Եվ մեր լրությունը ժամանակավոր պիտի չլա, որոշ ժամումը համար կամ որոշ օրվամը համար։ Մեր լրությունը ամբողջական լրություն պիտի լա, դժգոհություն պիտի չլա, մեր աղոթքներու մեջ բացարձակապես դժգոհություն պիտի չլա, մեր աղոթքը օրհնություն պետք է լա։ Մեր հայրերը գեղեցիկ խոսք ունին, գսեն լրեցուր լեզուդ, որպեսի սիրդդ խոսի, եւ հետո սիրդդ գլրե, եւ Աստված կսկսի խոսի։ Եվ առան համար է գտեսնեն, մեծ սուրբերը գեհերանային աշխարհին, արաբատները գերտային, լերները գելեին, որպես իրենց լեզուն քիչ խոսեր, եւ իրենց սիրդը սկսեր խոսել։ Եվ անգևերջ իրենց սիրդը գլրեցնեին, եւ Աստված իրենց մեջ կխոսեր։ Բայց այժմ է, Աստված կխոսեր իրենց, բայց այս աշխարհի աղմուկի մեջ չէին լսեր։ Հոպը 13-րդ գլխու մեջ գսե է իր շուրջիններում, երանիք է, բոլորովին լուր գերան։ Եվ ադիգացեզի իմաստություն պիտի սեփվեր։ Լրողը ավելի իմաստուն գլա, քան խոսողը։ Եվ առոր համար է, որ Աստված լուր գմրա, որովհետև Աստված իմաստություն է։ Բայց մարդը շատ կխոսի, որովհետև դգեդ է Աստուծո իմաստության առջև։ Իսկ երրորդ գետը, Աստված գլրե, որպեսի մենք խաղաղության մեջ ձայն փորձենք լսել։ Աստված կսիրե խոսի խաղաղության մեջ։ Նույնիսկ գտեսնենք մեր դրոջ կյանքի մեջ, որ գիշերները լերը գերտար, գիշերև, գաղոթեր հանկարծության մեջ, խաղաղության մեջ, գսիրեր առանցնանալ աղոթքի համար։ Հետևաբար, առոնք որոնք աղբուկ կհանեն Աստուծո հետ խոսած ադեմին, Աստված չար կիլեր իրենց աղբուկը, բայց Աստված չի գրնար խոսիլ աղբուկի մեջ, և մենք, որպես մարդ, աղբուկ սիրող ենք, ոյև է մեկ բզդիկ պործության ժամանակ, կամ բզդիկ հիվանդության մեջ, աղմուկ կհանեմ, կսկսիք փողոքել, բայց Աստված այդ աղմուկը չի սիրել։ Եվ ճիշտ այս է, այնինչ որ բալահեցավ Եղիա մարգարեին հետ։ Եվ չաստվածաբաս
չաստվածաբար մոգեր եկան եւ Եղիայի հրամանով գրակ իջավ եւ սպանվեցավ բոլորը, ինքը այս բոլորեն վերջ գտեսնենք, որ Իզաբելը զայրացավ եւ նամակ կղրգե Եղիա մարգարեին, թե քեզ պիտի սպանեմ այնպես, ինչպես իմ մոգերս սպանեցի։ Եվ այնտեղ Եղիայի պատասխանը շատ հստակ պետք է ելա. Որո՞ւ պիտի վերցնես, ինձի չես կրնա։ Դու տեսար, ես ինչպես երկինքեն գրակ իջեցուցի եւ մոգերդ ներծուցի։ Բայց չեն գիտեր, թե ինչու որոշ պահի մտակ Եղիան գարձեք դե խախտեցավ կիչում, իր դեղեն շարժեցավ, պարգացավ, վախցավ, նեղացավ եւ ասկսավ Աստուծո ավոթել, որ զինք արնեն, գվախնար, գսեր կումարկաներենց սպանեցին, զիսալիրի սպանեցին։ Բայց Եղիա, դու ես, որ իրենց մոգեր այրեցին։ Եվ ես քու հրամանովդ երկինքեն գրակ իջեցուցի, դու ինչու կվախնաս, վախնալու պատճառ չունիս։ Եվ գարցեք դե հոգեկան խանգարումն եղավ Եղիայի մոտ, եւ սկսավ առանցին սկան, հակառակ որ Աստված իր հետ էր, եւ տեսնեն, որ Աստված անոր հրեշտակ մղրգեց, եւ սա իրեն Եգուր Աստված ուզե քեզի հետ խոսի։ Ճապան հրեշտակ իրեն սավ գերավ եւ բարգեցավ։ Հրեշտակը գարցեք դե ավարապակիչ մոգովը գեցավ, եւ հետո զինք արտացուց, եւ նորեն սավ իրեն ելիր գեր։ Ու դելեն վերջ հրեշտակ իրեն գսե, Աստված քեզի կգանչե լեր։ Լավ, ինչու պետք է լեր պարսանար, հիմա թող խոսի Եղիային հետ։ Երեք տարավին ամբողջ մարդոց հետ, ամբողջ մարդոց ներկայության հետ կխոսեր եւ գրանք իջեցուցի, լեր ինչ պետք է պարսանար։ Եվ գարձեք իրեն հրեշտակը գսե, այստեղ խոսակցություն չկա, Աստված քեզի այնտեղ լերան վրա առանցի հետ պիտի խոսի։ Եվ 40 օրեր քալեց Եղիան, եւ 40 օրեր երբ հասավ լեր, Աստված առոր հետ խոսեցավ։ Ինչ խոսեցավ իրեն, ինչ ունիս Եղիան, ինչ կա, ինչ կա, ինչ եղած, ինչ ունիս, ինչ են գվախնաս, ինչն է որ քեզի ցնցած է, ինչ գեղեցիկ պատկեր։ Երբ մեզ մեկը խորոված կլա, նեղված կլա, հիաստափված կլա վիճակևը, եւ Աստված իր ցայնով կուտապը սպասալու, ինչ ունիս, քո հարցը ինչ է։ Եվ կարծեք թե Աստված Եղիային գսե, ինչ ունիս, մենք չենք համաձայնած, որ դու երկինք պիտի ելես։ Եվ նույն ձևով այսօր Աստուծո խոսքը մեզի գսե, ես քեզի հետ նոր ուխտը չեմ ընկած, դու մգրտվել ես վերջ իմս չեղար, ես իմ արյունովս քեզի չքնեցի, ինչ են գվախնաս, քու դևդ իմ քովս է, ինչ եղած, ինչ գլա, եթե քիչ մը դժվարություններու եւ փորձություններու մեջ են անցնես, ինչ գլա, եթե քիչ մը մարդիկ խստարան քու շուրջը, եւ անօրենություններն են քեզի նկատմամբ, անի փամը չի փոխել, քու ճամբած հստակ է։ Բայց Աստված այս երկու խոսքը չսավ Եղիային, մինչեւ որ 40 օր ճամփաներ գդրեց, լեր հասավ, հանտարտեցավ, լրություն դիրեց։ Այն ժամանակ Աստված այս երկու խոսքի իրենց է։ Այս երկու խոսքի համար բերած էր Եղիան, 40 օր քալել էր, եւ հետո ետխրգեցին իր արաքելությամբ։ Հետևաբար ժամանակներ գլան, որ Աստված դլրե, որպեսի մենք լրենք, երբեմն Աստված կխոսի եւ մենք չենք լսել։ Աստված կսե, ես կսիրեմ ձեզ, բայց մենք չենք լսել, որովհետեւ մեր ցայնը ավելի բարձր է։ Բայց մենք պետք է մեր լեզուն լրեցնենք, մեր սիրտը լրեցնենք, որպեսի կարենանք հստակ լսել Աստուծո ցայնը, քանի Աստուծո ցայնը շատ մեղմ է։ Գործ արաքելոցի մեջ գսե, որպեսի խարխապելով զինք գտնենք, թեպետև մեր ամեն մեկին ալ հերու չէ, վասնզի արող գապրինք ու գշարժին։ Հետևաբար Աստված հերու չէ մեզ մեր, ամեն մեկուն մոտ է։
Մեր յանքի պատճառը ինքն է։ Միայն շոշափելով գրնացին գտնել։ Եվ վերջին հարցումը։ Երբ եւ ինչպես Աստված կխոսի։ Աստուծո խոսած ցևերեն մեկը լրությունն է։ Ամեն օր Աստված կխոսի մեզի իր ստեղծագործության մեջ են։ Գրության մեջ են։ Արևը երբ գծակի, նամակ բնե Աստուծմե, որ Աստված մարդկությունը կսիրե եւ կխոսի արևի միջոցով։ Ծարերը երբ կշարժին եւ կմեղմացնեն եղանակը, անալ Աստուծո խոսքն է, որ մեզի գարտնցնե։ Եվ այս բնության ամենակարևոր օրինակներն մեկ եւ գեղեցիկ օրինակները մեկը արևածաղիկը։ Արևածաղիկը միշտ գնայի արևին։ Արևը որ կողմը դառնա, արևածաղիկը իրեն գնայի։ Եվ երբ որ արևը մար կմտնե, իրիգուն գլա, արևածաղիկը իր գլուխը իջեցնե։ Եվ կարծեք թե նամակ մնեմեզի, որ այնտեղ է ձեր յանքը, այնտեղ է ձեր ճամփան, այնտեղ է ձեր հավիտենականությունը։ Միշտ ձեր գլուխները բարձր պահեցեք դեպի երկինք։ Հոն է մեր դուն, դունը մեր վեհ ու մնայուն։ Այս աշխարհի ոչ մեկ տեսակի դժվարությունները, ինչպես Արաքյալը գսել, հիվանդությունը, ցախորդությունը, դարաբանքը, ոչ մեկ բան չի գնար մեզի հերացնել անգե, որ մեզ սիրեց և իր կյանքը տվավ մեզի համար։ Եվ անոր համար է, որ մեր դերը Մատթեոս ավետարանի 6-րդ գլխում մեջ գսել, նայեցեք դաշտի շուշաններուն, ինչպես գաջին, ոչ կաշխատին և ոչ հալգմանեն, այդ ձեզի գսել, դե Սողոմոնալ իր բոլոր հարավորության մեջ, առոնց մեր մեկում մեջ չգրցավ հակվի։ Հետևաբար, սիրելիներ, ճիշտ է, որ մենք դգար ենք, ճիշտ է, որ մենք կուզենք, որ մեր աղաչանքները, մեր խնդրանքները անմիջապես պատասխանվին, ճիշտ է, որ մեր դգարության մեջ մենք կգարցենք, որ Աստված մեզ չի լսել, սակայն, ինչպես տեսանք, Աստված միշտ ներկա է, Աստված միշտ մեզի հետ է, բայց միայն կպնդրե, որ մենք իր կամքը նախընտրենք։ Գուզե, որ մենք շատ չխոսինք, այլ քիչ մի իրեն ականջ տանք և լսենք։ Ինք ամեն ինչ կտեսնե, ամեն ինչ գիտե, ինք սրդերը և երիկամունքները կգնե։ Մենք մեր լրությամբ, մեր խաղաղությամբ, եթե ականջ տնենք իրեն, անպայման պիտի լսենք առոր ցայնը, որովհետև առոր ցայնը խաղաղ է։ Ու կընտրենք և փորձենք խաղաղության մեջ, այդ լրության մեջ են, ինքը ինչ ուզե մեզ եսել, և նամակը անպայման պիտի հասնի մեզի։